Harout New York-ին է, Kelly Clarkson-ին շոուին կացինք։ Եվ լսեցի, որ գուզեք կոր upgrade-ն էլ աս ստուդիոն Kelly Clarkson-ին նման ցնել։ Is it true, not true, վստահ չեմ, ժողովրդին announce-ն չունեմ։ Կա partner արի ժոնդերն։ Միան ceiling-ը կամերա էր, ամենդեղ microphone էր, եւ մեկ օքի գար hand gesture-ով գսեր գոր ձապեցեք, մի ձապեք, խոսեցեք, խոսեք։ Մենք ունենք երկու օքի, որ մեզի միշտ կձապեն, եթե որ գսեն խոսեցեք, մի խոսիկ։ So գուզեսնե Սուրժ Խմենք եւ հետո announce-ենք, եթե ստուդիոյի upgrade գա կամ չի գա։ Երկու Սուրժ Խմենք։ Բարե բոլորին, հոս Armen-ն է Սուրժ Խմենք podcast-ն, հետս ունիմ Harout, ինչպես ես այսօր։ Լավ եմ, դու ինչպես ես։ Քիչ մը դխուր եմ, լսեցի որ between the intro եւ now որ podcast-ի բութերնից upgrade չլար գոր։ So Հիմա գույմա ասե։ Բավարարվիր։ But քիդես ինչ, I think կրնանք specific shout-out տալ to Quebec Tachejian here in the back, aka your father, որ ինքը աս ստուդիոն իրար հետ տրած է լա կերմեսին, լա առաջվա պատկաստի սենյակնիս գամ հոս։ Իսկապես, ձերկեն կործ գուկա պարկաստո, thank you։ Հիմա այսօր մեր հետն է եդևը, thank you ամոք է որկ։ So yeah, it was honestly the studio interests him Laman Hargmane bars bzdiksenyak mche Laman Hargmane Pane Jish yedeva Jimmy Fallon agne so Kelly Clarkson show they share a corridor it was Jimmy Fallon kisherva show e Clarkson inch so chiga kisherva show amena ah kishera gitin night show e che night Հորվա մեջ ամենը շատ կլան եւ it's funny because մեզի բես սպրոչեն մենք մեկ կդոր ռեկորդ գնենք իրենք կգեցնեն գոր next այո իրավ է մեր էպիզոդները we never cut it it's one sequence չէ one shot գլա Harout-ը Սուրջ գտապե եւ հոնե դա այո Սուրջ իրենք Սուրջ տապեն եկի գնան մենք չենք գնալ կալո մեր նյութերուն այո interest rate interest եմ գամած գամած քանի մա էպիզոդ առաջ խոսենք որ գելեր գոր հիմա գրնանք ասել քիչ-քիչ քիչնա գոր they dropped another 0.25 basis points which is you know it's not a lot but it's something it's going to the right path as him yeah հիմա երկրորդ անգամն է ասիկա որ այո երկրորդ անգամն է որ դոգոսը գիջեցնեն գոր հիմա մենք հուլիսի վերջ ենք օգոստոսի սկիզբ at օրերն ենք ուրեմն projection-ները որ գային քիչ թե շատ գբրնեն որ առաջին անգամ որ իջեցուցին եթե չսխալիմ հունիս էր կամ անանք պամն էր մայիս հունիսին էր get 25 իջեցուցին 5 էր բանը կանադայի rate 5 էր Եվ 5-եր անցյալ դարվա սեպտեմբեր կամ հոկտեմբերի հոկտեմբերեն 5-ի վրա էր ասիկա շարժողական դոգոսն է անշուշտ ֆիքսը արդեն ինքը կդած էր ասեմ եղած արդեն 3-4 ամիս որ 499 ասանք 499 489 ասանք դոգոսներ գտեսնեինք որ բայց շարժողականը դեր 5-ի վրա էր կանադայի rate-ը, ասելը որ շարժողական rate-ը 6-6.5-ի վրա էր, անանք բանն էր։ Հիմա ասածիդ պես կամած-կամած գիջեցնեն որ հունիսին իջավ, մեկ հատ հունիսին էր, մայիսին հունիսին, մեկ հատ հուլիսին իջեցուցին, եւ խոսակցություն կան հիմա, դարվա ասկես խոսակցություն կար որ prediction-ներ, yeah, որ գրնալ հոս հասնի, անշուշտ որ announce կնեին կոր որ բիդի չիելը ժորտ ուրախ էր այլ որ անաունսերին որ իջավ անշուշտ it definitely has ճիշտ է ասած հուն երբեր հունվար ամսուն ասի հոկտեմբերին վերջին բարձրանալը հոկտեմբերին էր սեպտեմբերին էր 2023 հունվար ամսուն էր եթե չսխալիմ revision gar իդ վերակաղ որ գնեն չի բարձրացուցին արդեն հոնդեղը քիչ մը մարտիկ ասանք հանգչեցան եւ բաներին որ օքեյ արդյոք at rate-ի դոգոսի իջնելները պիտի լան, միջի լան
եւ ադեր ապրիլին մեկ ադիճեցություն եւ հուլիսին մեկ ադիճեցություն եւ այն ադեն հունվարի ադեն prediction-ները այդ էին որ մինչեւ գաղանդ ուրեմն նոր տարի 4-ի յա 1-ը 100-ի շնար 1% Which makes sense հիմա 4.5 է So 5-ն 4-ի բի շնար հիմա լավ գլա եթե նեն անշուշտ ամմարտու շունչ կուտա քիչմը բայց նույնիսկ as get 50-ը կամ կարելի է որ get 25 մնալ իջեցնեն կոնե եթե լաման նորեն get 50 չիջեցնեն մինչև գաղանդ ադալ քեշ չէ prime rate 4.25 գլա կամ 4 4 4 would be good yeah շատ իսկ ավելի մեծ դարբերություն կնե եթե rough calculation մը բիտնենք ներ per 0.25 basis points այ at մեկար 100-ը որ գիճնա եթե ազդարի 12 ամսվա վրա մեկար 100-ը իջեցնեն ամեն մեկ 100,000-ի վրա $1,000 է 500,000-ից մորտգեջ որ ունենք լավալի մեջ ասես 400,000-ից մորտգեջ 400,000-ից մորտգեջի վրա $4,000 դարեկան դարբերություն գնե ամիսը $400 է մոտավորապես 300 քանի գնե $70-$75 դարբերություն գնե քիչ դրամ չէ ամսական անոնք որոնք 400,000-ից մորտգեջ ունին որ Մինիմումի վրա է ասենք գծար, يعني բանջե։ Ամեն մեկ 100,000-ը $1,000 գդարբերի դարեկան միան դոգոսին վրա, այդ 1,000-ը բաժանել 12-ը 80-90 դոլարի չափ է ամիսը։ 4,500,000-ի վրա, հավասիկ $400-ի չափ գուկա։ Նորեն ան մեծ գումար է։ So adigaga, անշուշտ guys, չմորնակ եթե գտիդեք կոր աս podcast-ը subscriber եք, like եք, եթե մտիկ կնեք կոր Spotify կամ Apple podcast subscriber եք to our channels եւ եթե հարցումներ ունիք what's our QR code WhatsApp QR code scanner եք եւ հարցուցեք ձեր հարցումները այո շուգային վրա աստեցությունը շուգային վրա աստեցությունը սկալի է մանավանդ վերջինս որ հուլիսի հուլիս ամսուն որի չեցուցին Pites գարձեմ թե իրական FN բիդի ըլա սեպտեմբեր հոկտեմբերին եթե բանն ենքնե մեկադասանք բատմուչունի բես ենքնե անցյալ տարի 2023 սեպտեմբեր հոկտեմբերին վերջին հավելումներ մինչև 5 հաստուցին ածկեց իդ կբահեցին 5-ի վրա հոկտեմբերեն սեպտեմբերեն մինչև մայիս ապրիլ երբ իջեցուցին մայիսին ուրեմն գնե ուտ ավելի ուտ ինամիս ուտ ինամիս պամաչի փոխվեցավ ադ ընթացքին նոյեմբերեն մինչև փետրվար օքեյ իսկապես շուգան սարած էր ադիգա սկալիեր մեր գոմեն որ շուգան սարած էր ադ 4 ամիսը ասանք չենք տեսած իրանանության մեջ 15 տարի աս կորձի մեջ ասպես շուգամը բացարձակապես երբեք չէր բադահած արդեն հունվարին երբ որ դոգոսը չի բարձացուցին քիչ մարդիկ սկսան ծրակրել ոչ թե կորձի անցնել բայց ավելի ծրակրել պլանը մեջտեղ հանել այո եւ գամած գամած արդեն երբ որ առաջին դոգոսը իջավ քիչը ավելի ինքնավստահություն եկա մարդոց վրա երկրորդին վրա շատ մեծ էֆե դավ արդեն աս երկրորդ իջեցնելը բայց նույն ադեն ադ էֆեն ֆուլ չէ որովհետև երբ ռին հոլի սամսունըրին չէ ամառ վականսի վրա է ամառ արցագուրտի վրա է սո ինչ ունենք մենք real estate-ի մեջ սեզոններ ունենք չէ high season low season որ չենք տեսնալ գոր in the past couple of years այո sorry ուրեմն high season low season ունենք մեկադը կառնան մեկանալ աշնան Ամառը ինքը low season է։ Է ինչ եղավ, ասիկա եղավ քիչը, ասանք գրագմը վարեց ամառվա ընթացքին, բայց ժողովուրդը հոս չէ։ Գրնալալ սերդված ադեն է, գրնալալ։ Ինքը սխալ չես, կարելի է որ ասիկա իրենք մտածված բան մներ, սերդված բան մներ որ ասանգրին, բայց ասոր FN սեպտեմբեր հոկտեմբերին բիդի սկացվի շուգային վրա եւ արդեն գսկացվի։ Արդեն գսկան կոր մենք վիզիտները շատ ցան, օֆերները շատ ցան, օվերբիդինգները յետս կսան, ասիկա ժողովուրդ ջան իրականությունը յետ օվերբիդինգները յետս կսած են։
it's still a seller's market. Չմոռնանք, ասենք, դե մեր լավալ շրջանները, it is still a seller's market. Քիչմը investment property-ները էկիլիբրիում կացրեին, ուրեմն դունի վերապերյալ շուգաները, դուն կանդո ասպաները, there it was a seller's market. Հիշեցնենք ինչ է seller's market, ասել է, որ ձախողները ավանտաժ ունին, ուրեմն քինը գրնան ավելի բահանչել և քինին վրա մնալ, գսեն, yeah. Demand gap at supplier. Այո, բահանչքը թերգար և ձախող շատ չի գար. Ուրեմն միակ սեկտորը, որ քիչմը աստվեցավ, աստվերջին 6-7 ամսվան տացքին, investment property-ները, duplex, triplex, fourplex, at մագարտակի շենքերը, որովհետև անոնք directly investment է չէ, interest rate-ը դոգոսը գաստե, հաշիվներուն գաստե, directly-մա. Ուրեմն անոնք քիչմը բան գար, բայց արդեն as gesar 100-ը որ իջեցուցին եւ at նույնը գա որ ամեմարտ plan-ը նեգոր, իդ որով արձկերը գսղին գորտեր. So adi shugayin vijag-ը իդ շունչ եկավ եւ ավոր շունչ եկավ, ոչ թե ասանք թեթև շունչը, շնորհքով ծևովյանի շուգան սպաղված է եւ գսկամ գոր որ սեպտեմբեր հոկտեմբերի ադեն BD-ը դսկսի. Yeah, for sure. I mean, at հանդարդության aden ասեմ, մենք բավական action-ի մեջ ենք with few different things. We have a new team member. Այո. Yes, Abud. Այո. Which right now he's enjoying his Այո, արցագուրտի է հիմա. Yeah. He joined us early this year. And he's been with us for a couple of months now. I'm sure social media platform-ներում մեջ արդեն վստահ ժողովուրդը դեսավ։ Այո, այո։ Արդեն experience ունեցող broker մնա Abud-ը 7 կամ 8 տարի ասկորտի մեջ, հարցեմ 7 տարի ասկորտի մեջ է, բավական experience ուներ մեզի համար մեծ ուրախություն էր եւ հպարտություն էր, որ գրցանք այդպիսի մեկը մեր խումբի մեջ, ասենք թե հետաքրքրվի եւ կա եւ մասնակցի մեզի հետ, մեզի համար լավ է, որովհետեւ հաջողություն ունենք, որ պետք ունենք, ցերկ պետք ունենք անշուշտ, որ մարդիկ, որ ինձիա ցերկ տան ինչ-որս տուն եւ Abud-ը, որ կարողանանք հասնել մեր հաջողության սերվիսնելու, որովհետեւ ադե մեր կորցին դժվար գե դադե, որ երբ որ քիչը Եվ որ շատ հարցում հարցնեք QR կոդին։ Սկսի մտնալ, պետք է գարենա սերվիսն ալալ։ Definitely a great plus. He's been with us and Abud, if you're listening now, enjoy your vacation. Yes, we are very happy to have you amongst us. Կոնտրատ կուրտաժ աշա։ Մեզի քիչմա աս kontrain masin pasadre. I mean, it's been there for some time. It's not necessarily new, right? Yeah. But tell us more about kontrat kurtaj dasha. Ուրեմն, which didn't exist at the time, right? Back in Yeah. Right, this is fairly new because I remember it was examinatory. It was part of the exam. Yeah. Which was in 2021. So Գար ինքը, ուրեմն ինչ եղավ ասնույթին շուրջ, Ամերիկա, մի քանի էպիզոդ առաջ խոսած էինք, որ Ամերիկա մեծ լասուտ մը գար, ասանք տատարան հարցեր գային agent-ներու հետ հոնդեղը։ Հիմա հոստեղը at FN ինչ է, հիմա հոստեղը բավական structured է, agent-ներու կորձը, գարավարությանը, գարավարությունը, բավական խիստ է մեր կորձին վրա, որ լավ է ինքը, պանչեմ, պետք է regulated լա, որովհետև ժողովրդի հետ կաշխատենք եւ ժողովուրդը կհապարտ ունի ասպաները եւ գուզես որ regulated բամը լա։ Ուրեմն կոնտրատը կուրտաժ աշան, ինչպես օքեյ, երբ որ դունը ծախուբի տնես, օքեյ, բիդի մեկ դունը ծախի, agent-ի հետ գխոսի, որ at broker-ը, որ at broker-ը գարենա դունը ծախու տնել, կոնտրատը գավի ստրոկրվի։ Մեջը զանազան conditioner կան, քին commission-ը, օրը, քանի ինչքան ժամանակ պետք ունի ծախելու, ասենք թե ծախողը ինչքան ժամանակ պետք ունի
դեղափոխվելու, ասպիսի բաներ կա մեջ, բայց կոնտրամը կա, դունին չափը, այո, եթե կոնտրան չստորագրվի, եթե կոնտրա չստորագրվի, օրենքով իրավունք չունի բրոքերը ձախուտնել դունը, ադե, no contract, no sale, չլար, եւ ինքը բրոքերին համար չի, ադիկա հաջողորդին համար է, պաշտպանության համար է. Which is the brokerage contract Ayo. Of sale. Որովհետև ինչ կլա, at contract-ին մեջ condition-ներ կան, որ սեբենք թե, okay, condition մը գա, որ, okay, at condition-ի մասին խոսեմ. Մեկ at condition մը գա, որ, գսե ձախող բրոքերը, եթե սեբենք թե ես, իբրև բրոքեր, հաջախորդի մի հետ contract ստորագրեցի դունը ձախելու. Condition մը գա, որ ես իմ թիվ մեկ նպատակս, պետք է լա at հաջախորդին, it's called le meilleur intérêt de mon client. Ուրեմն, պաստապանի հավասար բան մնի, ասանք professional-ներով, ասանք լա CPA բան, որ ինչ որ կործ պետք է ունեմ at դունի ձախելու ընթացքին, պետք է իմ հաջախորդիս, որ ինձի հետ կոնտրա ունի, okay, at հաջախորդին, որ ասպարակային ձախողը լա, իր ամենալավ պայմաններով վրա պետք է աշխատի։ In my client's best interest. Լակինը, լա կոնդիշնը, լա ասպաներով, okay? Եվ ադոր հանդեր ինչ ասել է հակառակ բարակային, սեբենք թե բրոքերը մը չեմ գիտեր։ Դունը բարձ example մուգդամոն 500,000 գարժե, 450,000-ի համոզեց իրեն եւ 450,000-ի կամ 400,000-ի ձախեց։ Չլար, բայց պարզ որ հասկնակ ժողովուրդ ջան, գրնա ադ հաջախորդը փաստել որ իմ բրոք իր բրոքերը որ հետը կոնտրա ուներ, իր ընտերեին համար չաշխատավ։ Իննապատ խավայե փոխսոն մեյեր ընտերե, եւ փաստել, ասենք դե գրնա թադարան դանիլ եւ փաստել եւ անշուշտ գրնա շահիլ, եթե փաստերը ճիշտ են, որ իր բրոքերը սեբենք թե գամ հագարա, ասենք պաստապանը տադարան ես, տադի մեջ ես, պաստապանը քու պաշտպանության համար պետք է աշխատի, չէ՞, քու լավությանդ համար, եթե սեբենք թե քացիր տադարան եւ պաստապանը լավ կորս չրավ եւ գրնաս փաստել, որ ինքը քու ամենալավությանդ համար չաշխատեցավ, ինքը անշուշտ անանգ աշխատեցավ, the outcome ադիգա տադավորը գորոշի, բայց the process պետք է պաստապան մը գարենա ճիշտ օրեն աշխատիլ, օրինավոր ձևով աշխատիլ, գիտեր աս ամեն բաները պետք է ըննե, եթե չնե գրնամ մեկը սեմենք թե որ բարդվեցավ, սեմենք թե յատ թադմը բարդվեցավ եւ գրնա ուրիշ պաստապանի մը գարձիկը արավ եւ այդ պաստապանը ասա որ գեցիր ոստեղը as օրենքը գրնար քեզի պաշտպանել, ասենք դե կամ as ցևով գրնա իր պաշտպանվիլ կամ բան, դուն իբրև ժողով անց պաստապան վճարածես, կոնտրաստ ստորագրածես, եթե որ քեզի պաշտպանի ամեն օրենքի ցևերով եւ հայտնի գլա որ այդ պաստապանը նույն բանը բրոկերներու apply գլա, եկ վճարես որ կորձի մը համար professional, գուզես որ կորձը ճիշտ լա քու ընտրեի համար, եւ եթե չլա գրնաս consequences, այո, այդ բրոկերին տադի քաշել կամ բան։ Հիմա ասի գա ծախողի գոմներ, ասի ասանգե շուգան, ասանգե արդեն օրեն ասանգե քնողի բարակային, օքեյ, քնողի բարակային նույնպես չեր, օքեյ, եւ աս բաները փոխվեցան։ Հիմա քնողի բարակային շատ կվատահի որ սեբենք դե հաջախորդ մը գտնա, դու միտնեսնեն առանց կոնտրայի, սեբենք դե առանց կոնտրա չեն ստորագրել, բայց կոնտրա մը գար, նույնիսկ մերա դեն վնե գար ատ կոնտրա, բայց օրենքը հիմա փոխեցին, ինչ ատ կոնտրային իմաստը կամ հետևանքը չստորագրելու, ադի փոխվեցա վերջերս, ուրեմն կոնտրա մը գար, որ գրնաս իբրև քնող այդ բրոքերի հետ կոնտրա ստորագրել պայմաններով ամեն ինչով, եվ ադ բրոքերը քեզի համար գաշխատի, որ քեզի համար դուն գտնա, մենք ադ կոնտրայով գաշխատինք անշուշտ։ Հիմա օրենքը ինչ փոխվեցավ, ժամանակին կոնտրա չունեիր, բամը չի գար, գերտաս գտնես դումը, սեբենք դե դունին կինը 500,000 է,
ծավ բամ եղավ, հիմա քինի բան ու գնա մոր գնա ուրիշ պայմանները լացեբ ենք թե եւ ի վերջո գնշմարես որ քու բրոկերը որ քեզի օգնեց որ դու նկնե ինչպես պաստապանին ինչպես որ էսի սկսպը կորզ ճիշտ ծավով չրավ սեբենք թե 480-ի գրնար առնել սեբենք թե գրնարը սել չէ քինը արժեքը սեբենք թե ադունին ասեր քեզի Perava sa vor să mențină în care risunet un an în care risun vajareți. Pațiet că se bem că hai niera vor în care risun charger atună, ev adunin arge că ciorsa er iotana suninger. Bar să bes pandank, orinagi amar. Jamanagin, broker vor, adică că ziamar oferă gătene, badas hanaduie, că cu barakait, ok? Pați as orenke pohvelen iet că Եթե կոնտրակտ ունես բրոկերի հետ եւ շատերը ադանգ են, ադոր համար է որ կարեւոր է որ եթե աշխատիկ բրոկերներու հետ լահայ լաուդար կարեւոր չէ, գուզեք դուք ցեզի պաշտպանել, կարեւոր է որ կոնտրակտ ստորագրեք այդ բրոկերին հետ։ Հիմա բրոկերները գուզեն այդ կոնտրակտ ստորագրել, բայց հարցը ինչ է, երբեմն ժողովուրդը գվախնա կամ չուզեր կոնտրակտ ստորագրել, ծախելու կան է ուրիշ բան է, բայց քնելու կան է Գգարձեն որ նեգատիվ բան մնե։ Մեկատ բրոկերի հետ կոնտրաստ ստորագրեն որ իրեն համար դուն գտնե։ Ասպանը գա, ռիալիտին գա, մտածումը գա ժողովրդի մեջը։ Բայց դժպախտաբար սխալի այդ մտածումը, որովհետև իրականության մեջ եթե բրոկերի հետ կոնտրաստ ստորագրվի, այդ բրոկերը not only he will work որ պիտի աշխատի որ ծեր ամենալավության համար, որովհետև իր վարձարությունը ադ է, չէ՞ ի վերջո։ Եվ գրկնաբադիկ վրա ենալ, որովհետև կոնտրակտա, ինքը ինքնավստահ է, որ դուք սիրիես հաջախորդ եք, եւ պիտի վարձադրվի իր կորձին համար, երբ որ կորձը ընե։ Հիմա ադոր հանդեպ ինչ է բանը, իբրև հաջախորդ, եթե այդ կորձը չրավ, եւ եթե քեզի սեբենք դե սխալ գալի մեջ դարավ, կոնտրա եթե ունի, կոնտրայի մեջ գրված է, որ ինքը պատասխանատվություններ ունի։ Եթե կոնտրա չունիք, ժամանակին ձեր պատասխանատու կմնար։ Հիմա օրենքը փոխեցին, պատասխանատու է, եթե կոնտրակտա։ Եթե կոնտրակտ չի գա, եթե իբրև անց որոշեցի, որ ես առանց կոնտրակտի գուզեմ աշխատել անցին հետ, այո, գրնած անցը գտնալ ինձ դուն դանիլ վիզիտնել եւ կգնեմ, ատկեց յետք եթե սխալ բաներ գար, իրամունք չունիմ։ You're not protected basically. You're no longer protected. Եվ թուղթ մը գա, որ գստորակրեցնենք այլևս, անոնք որոնք կոնտրակտ ունին եւ թուղթին վրա գրվեր է որ գարավարական թուղթն է գրված է որ ես ընդունեցի որ առանց կոնտրայի աշխատիկ եւ ադոր հետեվանքները կընդունիք եւ etc. Ուրեմն գարեվոր փոփոխություն մնե օրենքի մեջ ասիգա մեր Քեբեկի բոլոր օրենքներում մեջ գարեվոր է որ ժողովուրդը տեղյակը լավ ինչ է ասոր հետեվանքները Պետք չէ ինքը ժողովուրդը վախ ունենա, եթե serious եւ professional մարդոց հետ կաշխատիկ, it's like any profession, pastapan, հաշվաբահ, մեկը չի գա, որ սեբենք դե, նույնիսկ դուք ժողովուրդ, երբ որ կորձ, գերտակ կորձի, կորձի գտի մեկ, բաշտոնյա իբրև, երբ որ պիտի կորձը աշխատիկ, կոմպանին ցեզի կոնտրակտը ստորակրեր, դուք եւ կոմպանին կոնտրակտը ստորակրեր, որ ասե պայմանները, ժամական ասկանե, ասկան ժամը, Եթե չես ստորագրվի իրականության մեջ դուք նայեցեք դուք ցեզմով աշխատեիք դեմը որ առանց կոնտրակտ ասենք կոմպանի մնա քեզի գսե այո սկսի երկու շաբթի աշխատելու ասկամի դիդամ քեզի քիչ մատ բանը գա որ արդյոք ասիա մի դիվիջարենզի մի չվիջարե այսօ անշուշտ ինչ որ կոնտրակտ ինչ որ կոմպանի է կոնտրակտա դու գալի պրե վաշտոնիա գնտունի գա դիգա եւ Ձեզի համար ալ պաշտպանություն է որ ես կոնտրակտ ստորակրացեմ, ասեմ կոնտրակտ, եթե չի վճարվի կամ հարց մը գա, կամ պայմանները չի բռնեն, ասքան վականս ունիմ, սեբենք թե եթե կոնտրակտ չլա քեզի սեվերջ վերջո նո վականս չի գա։ Չլար, չէ՞։ Մտածեցեք մեկ վարգան, հոնդե դուք կրնա գրեն ծսել որ մեկ վարգան ոստի ես կոնտրակտ ստորակրենք, մենք երկու շաբաթ կամ երեք շաբաթ վականս ունեի ես ոստեղը։ Նույնպես է, պրոֆեսիոնալ մարտիգը կոնտրակտ ստորակրեն։ Երբ որ իբրև անց դուք serious եք ծեր կայլերում մեջ վախ մինունա կոնտրաստրակը ցեզի ծեր պաշտպանության համար է եւ անոր համար է որ արդեն գարավարությունը օրենքը փոխեց հիմա ժամանակին եթե կոնտրա չի գար ինչպես որսի ծեր այդ պաշտպանությունը գար բայց որովհետեւ հավանաբար հարցեր եղան դադարանքացին եւ
քիչ մի ասանք անորոշ վիճակի մեջ ինգավ բանը, կառավարությունը ասավ, օքե, ուրեմն լոժիկ չէ։ Պետք է կոնտրալա։ Եթե կոնտրա գա, ամենամարդ իր կոնտրան պետք է հարկե, բրոկերն ալ հաջախորդն ալ, չէ՞։ Ուրեմն երբ որ հաջախորդը կոնտրակտը ստորագրի, աս կորձը գուդա եւ համացայնվի որ աս կանե վարձատրությունը սեպենք թե, ադոր հանդեպ կսպասե որ սերվիսը ստանա, պրոֆեշնալ, ամենամարդ իր կոմիտմենտը հարկե, սո ասեր, աս օրենքը փոխվեցավ։ Ուրեմն մի մօրնակ, եթե բրոկերի հետ աշխատիկ, խոսեցեք ասնույթի մասին հետը, it's called the buyer's contract, contrat de courtage achat, կարևոր բան մնե, առաջարկեցեք, խոսեցեք, համացայնեցեք եւ ստորագրեք, որ ինքը հանգիստ աշխատի, ադոր համատ քայլերը առնեն եւ ադոր համատ ինքը հանգիստ աշխատի եւ ինքնավստահ աշխատի եւ ծեր լավության համար աշխատի, գիտնալով որ այո, ինքը պատասխանատվություններ ունի ցեզի հանդեպ այլևս կոնտրայի վրա, բայց ադոր հանդեպ դու գալ իբրև ասեմ սիրիես հաջախորդեքի դե որ կորձը պիտի դանի, պիտի վարձադրվի, սո անոր համատ օվոր լա, անոր համատ լավ աշխատի, սո միտքերիդ բայցեք, խոսեցեք, հարցում ունիք նե անշուշ գնաք մեզի հետ կապվիլ։ Եթե հարցումներ ունիք ասմութին վերապերյալ, մեզի թիմեցեք WhatsApp-ի QR կոդով, որ գարնանք ձեզի օգնել։ Այո, ուրեմն ասպես։ Definitely interesting for sure, ասիտ պես, I'm sure զանազան պայմաններ եղած է քորթի արչեվ, որ ամեն կոնտրա, there's a reason, gesehen, right? Like, there's a reason that contract exists. Of course. So, yeah, it's definitely interesting. Okay. Ուրեմն, ասպեսով. Ասպեսով, բիդի առաջոր պագենք, I think, ասիգա երկրորդ էպիսոդին խոսենք, the smallest house sold. Հա, այո. In terms of size. Մեկա դումը ձախված էր վերջերս. Ասիգա, Kalle episode in second. Okay. Ich würde es so schön machen.